Պարոն նախագահ, երկու հարց ունեմ։ Առաջի հարցը, բոլորն էլ խոսում են մեղրի միջանցքի մասին։ Ինչպես եք դուք պատկերացնում միջանցքի լուծումը ընդհանուր իր կոնտեքստի մեջ։ Երկրորդը, արդյոք չեք փոշմանել 98 թվականին, որ քաղաքական գնահատական չեք տվել նախորդ իշխանությունների։ Շնորհակալություն։ 98 թվից միջև 21 թիվը այս հարցը ինձ հետապնդում է։ Ուր գնում եմ, ինչ հանդիպումներ ունենում եմ, սենց հետադարձ հայացքով գոնե նրա համար, որ այս հարցը էլ ինձ չտան, պետք է ինչ-որ մի բան անեմ։ Ինչ հիշաչար ժողովուրդ ենք, այն ամենայն, հասկանում եք, բայց այն ժամանակ մոտեցումս հետևյալն էր, լրջագույն վիճակում էր երկիրը գտնվում։ Ուղղակի հիշեցնեմ, երկրի բյուջեն ընդամենը 300 միլիոն դոլար էր, ընդամենը 300 միլիոն դոլար, ուսուցիչի աշխատավարձը 5000 դրամ, թոշակը 2-3000 դրամ էր, 2500 դրամ էր, եթե չեմ սխալում, թոշակը, որը մի տարի, տարուկես չէին տալիս, նույն ուսուցիչի աշխատավարձը էլի չէին տալիս, 3-4 ամսվա, 5 ամսվա պարտքեր կար։ Հիմա այդ վիճակը սենց թող ես ասես գնաս, այդ նախկինների հետևից ընկնես, ինչ-որ սրան բռնես, նրան բռնես, ոնց որ քո ամբողջ էներգիա ծախսես սենց ինչ-որ մի բանի համար, որ վերջում 2-3 հոգի դատվեն։ Սա էր այն ժամանակ իմ մոտիվացիան։ Ասի, սենց գիծը պիտի քաշենք, առաջ գնանք, ժողովրդի խնդիրները լուծենք, վերջի ես նախընտրական ամբողջ արշավի ժամանակ խոստացել էի և խոստանում էի, որ ձեր կյանքը պետք է բարելավեմ, չէի խոստանում, թե ինչ-որ մի 10-15 հոգու պիտի բանդ ուղարկեմ, այդպես որոշեցի։ Հիմա չգիտեմ, ճիշտ եմ արել, թե ճիշտ չեմ արել, չգիտեմ։ Բայց այս անգամ ուտես հիմա։ Չէ, հետո մենք չպետք է մոռանանք, օրինակ այն ժամանակ եղել է երկրում ներքաղաքական լարվածություն, եղել է դժգոհություն իշխանություններից, բայց այն ժամանակ մենք պատերազմ չենք պարտվել, մենք այսպիսի զոհեր, կորուստ ունենալով, նաև այսպիսի զոհեր ունենալ, պետականության կորուստ եւ այլ, չի եղել այսպիսի բաներ այն ժամանակ։ Այն ժամանակ իսկապես դա ավելի շատ կլիներ սենց վենդետայի նման ինչ-որ մի դրսևորում, ինչ չէի ուզում անել։ Հետո անցյալը մի վտանգավոր մի բան ունի էլի, սենց կարող գնաս ու մնաս ընդեղ, հետել չկարողանաս հետ գալ, անընդհատ երբ որ հայացքը դեպի անցյալ է լինում, դու ապագան դժվար ես տեսնելու, իսկապես դժվար, այս խնդիրը կար, կառավարման տեսանկյունից ուղղակի պետք է ինձ առաջ նայես, մի քանի տարել ավելի հեռու պետք է նայես, հետո ոտերի տակ նայելով միշտ մի բանով ես ընկնում ես, փոսս ընկնում, չգիտեմ ինչ ես անում, մի քիչ ավելի հեռու պետք է նայես։ Բայց հետարքիր այդ հարցը ինձ իսկապես հետապնդում է 98 թվականից։ Առաջի հարցը մեղրի միջանցքի հարցն էր, ընդհանրապես միջանցք բառը հիմա չպետք է օգտագործենք, եթե խոսքը գնում է բոլոր կոմունիկացիաների ազատ աշխատանքի, այո, բոլոր կոմունիկացիաները թող ազատ աշխատեն, ի՞նչ է նշանակում միջանցք, այ միջանցք հարցը այս պահին քննարկել որպես միջանցք մեզ համար ձեռնտու չի, հեչ ձեռնտու չի։ Երբ ասում են այս ակը բացվի, կսկսի ամեն ինչ աշխատել եւ այլ եւ այլ, այդպես չէ, որովհետեւ եթե իրենք եւ իրենք արդեն հայտարարել են, որ Թուրքիան երկաթուղ է կառուցելու Նախճիվանից Իգդիր, ընդամենը 82 թե 87 կիլոմետրանոց հատված է լինելու, հենց նա միացնում են այդ երկաթուղին, սենց զադարակի այդ կոտորը չեն բացելու։ Եվ նա աշխատելու է, նա դառնալու է միջանցք, որը կապելու է Թուրքիան, Ադրբեջանի և կենտրոնական Ասիա երկրների հետ։ Այդպիսի միջանցք է դառնալու, որը աշխարհաքաղաքական առումով չափազանց լուրջ հետևանքների է բերելու։ Նրա համար միջանցքը այդ բանը օգտագործելը ինքը լրի ուրիշ իմաստունի, որը մեր ազգային շահերը է, թե չի խոսում։ Եթե բացվեն ճանապարհները, այո, լավ է, թող բացվեն,
եւ սխալ է դեմ լինել ճանապարհների բացմանը բայց տվյալ դեպքում չափազանց մեծ սխալ կլինի քննարկել այդ Միջանցկի գաղափարը որովհետեւ դա ուրիշի շահերի սպասարկելու քալեր են լինելու